zaman Darnal kırgın ağı olimpiyakan şampiyon. Կարևորը այն նպատակն է, որի համար գնում ես։ Պարտավոր եք մեր երկրի պատիվը բարձր պահել։ Çaylan Karabet, sen benim Hazarın ailesi Herik Tabakani, Okostosi yaptım ki onuyum. Hem şamarda os bahumun yeri Hazar Herik Tabakani. Ne bada gasalat. Şat part efzane. Aran spor çem patki aslında mı kanka? Kanki sim aslında tarer es çem patki aslında mı aran spor ti. Hayastani hava kaganın kervele mi Hazar Tas Herik Tabakani. Ni çamaş tarer Երկրորդ ընտանիքը առանց այս ընտանիքի ես չեմ կարող։ Հաղթել եմ, որ հասել եմ այստեղ և պայքարում օլիմպիական ոսկու համար։ Պարտությունները շատ եղել իմ համար, բոլորը ցավալի է, միշտ ծանր եմ տարել, բայց դա ինձ ավելի է ոգևորելու, որ ես ավելի լավ մասնակցեմ և հասնեմ իմ նպատակին։ Օլիմպիական ոսկու։ Բոլոր նպատակները կապված է սպորտի հետ, էլի նույնը, օլիմպիական ոսկու։ Առաջին խաղերն է, որ մասնակցել եմ, շատ ծանր և բարդ աշխատանք եմ տանելու մեր մարզիչների հետ, որ լավ մասնակցեմ, բոլորի սպասելիքները արտարացնեմ։ Էլի իմ համար առաջինն է, մի քիչ լարվածություն կա, բայց փորձելու եմ հաղթարել։ Ուզում եմ հաղթեմ, որովհետև այս վերջի քանի տարիները իմ մոտ պարտությունը ավելի շատ է, քան հաղթանակները։ Ուզում եմ այս վերջին իմ մրցումներով հաղթեմ, որ բոլոր պարտվածները հագեմ։ Ես այդտեղ եմ, ճիշտ է, որտեղ պետք է լինեմ, դա օլիմպիական խաղերն է, բոլոր մեծ սպորտմենների համար էլ շատ կարևոր է և առաջնային օլիմպիական խաղերը, և այսօր ես այդ հնարավորություն ունեմ մասնակցելու օլիմպիական խաղերին։ Ուզել եմ դառնամ, բայց դեռ չեմ տարել, մի երկու ամսից կտեսնենք իմ ուզածին կհասնեմ, թե ոչ, բայց էլի իմ երազանքն է և բոլոր մեծ սպորտմենների երազանքն է, պրոֆեսիոնալ սպորտմենների երազանքն է, որ դառնան օլիմպիական հաղթող և նվաճեն ոսկին։ Ուզում եմ դառնալ կրկնակի օլիմպիական չեմպիոն։ Կարևորը այն նպատակն է, որի համար գնում ես։ Պարտավոր եք մեր երկրի պատիվը բարձր պահել։